Այս պատճառով լքեցի քո ժողովուրդի Հակոբի տունը, քանի որ արևելքի կախարդություններով լցվեցին, հղշտացիների նման հմայություն են անում ու հավանություն են տալիս օտարների որդիներին։ Նրանց երկիրը արծաթով ու ոսկով լցվեց, նրանց գանձերին ծայր չկա, նրանց երկիրը ձիերով լի է և նրանց ռազմակարգերին վերջ չկա։ Նրանց երկիրը նույնպես կուրքերով լի է, իրենց ձեռքի գործերին են երկրպագում այն բանին, որ նրանց մատները շինեցին։ Երկրպագություն է անում ռամիկ մարդը, գետնամած խոնարհում է ազնվականը, այդ պատճառով մի ներիր նրանց։ Չեմ ամտեղյակ եք, թե չէ, Սովետական Միությունում արգելված էր քրիստոնեական լուրջ բաներ խոսելը, բայց թույլ էին տալի հնդկական, ճապոնական, չինական կրոններից ինչքան ուզում ես խոսի։ Ժողովուրդը այդ ժամանակ շատ էր կարդում տարբեր ամսագրեր, մի քանի հատ ռուսական, և սրանք լիքն էին Զնանյասիլը, տո չգիտեմ, Տեխնիկա Մալադյոժի, սրանք լիքն էին, լեպլեցուն էին արևելքի կախարդությունների գովերքելով։ Շատ հետաքրքիր բան է, եթե դու անաստված ես, անկեղծ անաստված ես, չէ՞, քո համար ի՞նչ տարբերություն, ես Քրիստոսին եմ պաշտում, թե ուրիշ մեկին, դու երկսին էլ դեմը մեզ, բայց դենց չի, ուրեմն ես մահանա անաստվածությունը իր մեջ բերել էր դիվային մի ծագում, տեսեք դևերը սկսում էին ղեկավարել, ի՞նչ ասում Աստծո խոսքը կուրքերի մասին, այդ ի՞նչ ասում, ասում է դուք բոլորդ գիտեք, որ կուրքը մի բան չի Պողոս առաքյալը, հետաքրքիր ասում, հավատացյալները գիտեն, որ կուրքը մի բան չի, ի՞նչ է կուրքը, սուտի բանը, բայց երբ որ դու այդ կուրքին երկրպագում ես, երբ որ դու կուրքին պաշտում ես, նրա միջոցով դու սատանային ու չարին ես հաղորդելնում, այս այա կարևորը, օրինակ չեմ համ, կուրք տեսել եք, հեջ, ասենք թե ես կուրքը, ձերքով սարկած մի բանա, եսի սատից բանա, մինչև դու չես երկրպագում դրան, հենց երկրպագում ես, ինքը զորությունների աղբյուրը և կարան ներգործի։ Ուրեմն քրիստոնյաները, որ դարձեին եկել, սրանք տեսնում էին մեկի տունը կուրք կար, չէին մտնում, ասում էին դու պիղծ մարդ ես, հա, և սրանք արտահայտվում էին, տեսեք ինչ հետաքրքիրը ասում հռոմեացիս երկրորդ գլխի մեջ, դու ասում ա կուրքից զզվում ես, բայց ինքդ սրբապղծություն ես անում, տեսեք ամոթ է էլի քրիստոնյան ինչ կուրք, չէ, բայց տենում ես, որ կուրքը հիմա ուրիշ տեղը տեղափոխվ է մարդու սրտի մեջ, և ինքը սրբապղծություն է անում, ի՞նչ ա հայերեն սրբապղծություն, նշանակում ա սուրբ բանը պղծելը, ամենամեծ սրբությունը մարդու մարմինն ա, մարդու տաճարն ա, երբ որ ես գեշ բաներ եմ խոսում, գեշ բաներ եմ մտածում, անկարգ կյանք եմ վարում, հա, ես սրբապղծություն եմ անում, որովհետև իմ մարմնի դեմ մեղք եմ գործում և իմ մարմինը ինչ ուզեմ չեմ անի, որովհետև մարմինը սրբության տաճար է, մեր մարմինները տաճար են Աստծո և Սուրբ Հոգին բնակվում ա մեր մեջ։ Եվ դրա համար Պողոս սրբազան առաքյալը Կորինթոսի ուղերձին ասում ա, դուք ասում ա բաներ եք ուզում հարմարացնեք իրար հետ, որ չեք կարա, դուք ուզում եք Աստծո տաճարը կուրքերի տաճարի հետ համեմատեք, ուրեմն ի՞նչ էր դուրս գալիս, հրեական ընկալման մեջ և հիմա մեր ժողովրդի մեջ ընդունված բանը, որ Աստված մեկին օրհնել ա, հարստացրել ա, չէ, թե չէ, երեք վիապարը ինչ որ մի հատ հարստի էր հանդիպես, շատ մեծ գումար էր ներդրել Հայաստանում, երեխաների բաների հիվանդ երեխեքի բանի համար, և մի հետաքրքիր բան ասեց այդ հարուստ մարդը, էլի, ասեց Ալեք Մանուկյանը ասելա, Աստված մեզ լիքը փող ա տվել,
շոշոք է մեր, մեր ուղեղից են կողել, միլիարդներով։ Ասմա եվ հիմա, որ այդ փողերը մենք ժողովրդից ենք վերցրել, հիմա կարողանանք ժողովրդին փոխանցենք, չէ, օրհնություն կլինի։ Բոլոր հարցները տենց են մտածում։ Ոչ։ Ագոպոս Առաքյանը ասում է, հարցներն են, որ ձեր արունը ծծում են, հիշում եք, ձեզ շահագործում են, ձեզ խաբում են։ Մի եղբայրներից մեկը գնացել էր մի տեղ աշխատելու, ռոճիկի օրը գնում է այդ գործտվողին, ասում է, ռոճիկը ստույս, մարդը վատանում է։ Ասում է, մարդ ինձ վատացել, ասում է, դու ինձ մի ասա ռոճիկ տուր, դու ինձ ասա կնիկս հիվանդա, երեխես հիվանդա, ինձ փող ապեր։ Ասում է, կնիկս առողջա, երեխես առողջա, Փառք Աստծո, ես միամիսը աշխատել եմ, դու ասել ես, ես ինչ օրը կգաս, ասում է, բայց ձեռս չի գնում, ես քեզ ռոճիկ տամ, մի բան խնդրի, որ քեզ տամ։ Տեսեք ես ոսկի ու արծաթի շատությունը մարդուն ինչ է դարձրել։ Ուրեմն շատ կարևոր է, որպեսզի մենք այսօր հանդարտ այս հարցը քննենք։ Հայտնության գրքի մեջ շատ հետաքրքիր է, մեր այս ժամանակահատվածը, երբ որ Հովհաննես Առաքյալը Պատմոս կղզում ընկնում է Հիսուսի ոտքերը և տեսնում է այս մեր ժամանակահատվածը, մեր այս, որ հիմա ապրում ենք, ինչ է ասում, գիտեք, Հայտնության գրքի մեջ, ասում է, դու չապաշխարեցիր ու երկրպագություն մատուցեցիր կուրքերում, Հայտնությունը 9:20, այսինքն մարդը ապաշխարել է, բայց չի ապաշխարել, ինքը շարունակում է կուրքերին երկրպագություն մատուցելը, սա շատ կարևոր մի հանգամանք է, որ բոլորս պիտի զգուշանան։ Ուրեմն տեսեք ստեղ ոնց է նկարագրում մարդու հարստանալը։ Աստված լքեց իր ժողովուրդը, Հակոբի տունը, քանի որ արևելքի կախարդություններով լցվեցին, փղշտացիների նման հմայություն են անում ու հավանություն են տալիս օտարների որդիներին, նրանց երկիրը արծաթով ոսկով լցվեց և նրանց գանձերը ծայր չկա, ինքան շատ փող ունեն, չեն կարող հաշվեն։ Որտեղ է ձեզ փողը։ Աստեղից երևում է, սրանք կախարդությունների, դիվայնությունների արդյունք են։ Դևերը ուղղակի գալիս են, ասում են, այ դու տենց բաներ արա, այ դու կախարդություն արա, դու թուղթ ու գիր արա, դու ես արա, այն արա։ Աշխարհում գիտեք ամենամեծ չեմպիոնը կախարդությունների որի է, Ռուսաստանը։ Սաղ կոմունիզմը սիրում են, սաղ հավանություն են տալի, բայց կոմունիզմը ասում էր, Աստված չկա, դրա մարել ինչ են անում, թուղթ ու գիր են անում, կախարդներին են հարցնում, և այսօր ահագին հարստներ կան, շատ ավելի շատ, քան մեզ կարող է թվալ։ Ինչ վատ է այս հարստները։ Երբ որ մի հարստ մարդ եկավ, հիշում եք Հիսուսին հարցրեց, ինչ անեմ, որ երկնքի թագավորությունը ժառանգեմ։ Հիսուսը միշտ էլ պարզ բաներ էր ասում։ Ասում էր գնա, ունեցածդ բաժանի աղքատների ու արի իմ հետևից։ Մարդը տխրեց, թողեց հեռացավ և Հիսուսը եզրակացություն արեց, որ աշակերտները լսեն, ասեց շատ դժվար է հարուստների համար երկնքի թագավորությունը մտնելը։ Հետաքրքիր է, որ ես հարուստն էի, ես քարզը կանեի։ Հետաքրքիր է, եթե դուք 1 միլիոն ունենայիք, ինչ կանեիք այդ 1 միլիոնը։ Հետա քրքիր է։ Ինչ է։ Ամեն ինչ կանեիք։ Վատ բաներ։ Չէ, լավ բաներ։ Ամեն ինչ մի ասա, ես ուրիշ բան եմ հասկանում։ Նայդ ես շատ հետաքրքիր բան է, սա շատ կենտրոնական միտք է, որպեսի, և Աստված ոնց է այս բանը, որ
Դես ասում ամեն ինչ կանեի լավ բան յանի, չէ՞։ Բայց Աստված ի՞նչ անում։ Երբեմն անսպասելի գումարներ է տալի մեզ։ Դե նոմա ինչ որ պետք է անեինք, երբ որ հարստնեինք, չենք կարող։ Ասում եմ լավ, դու այդքանով յոլա էր գնում, այսօր ես 100,000 քեզ ավել փող եմ տվել։ Իսկ մենք նստում հաշվում ենք, այս ծակը, այն ծակը, այն բանը, այն շորջ ունենի, կոշիկ չունենի, վերարկու չունի, և տենում ենք այդ փողն էլ է քիչ։ Սա նշանակում է, որ մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ դեռևս շատ մեծ ուրքեր կան։ Մի քիչ էլ գնանք առաջ, հետո խոսանք։ Ուրեմն փողը Տիմոթեոսի ուղերձի մեջ Պողոսը ասում է. «Անստույգ կամ անորոշ հարստության վրա թող մարդիկ հույս չդնեն»։ Մեծ մարդը մահացավ, փող չունի։ Մեկը ընկերներիցս ասեց, քարոզում է իրան, ասեց, 4 տախտակ ունի, որ տանում են, չէ՞, ասեց, դա ուրիշն է, տախտակներն են իրան տանում, ինքը չի տանում, հետը։ Մենք սխալ մոտեցումներ ունենք, մենք ուզում ենք մի բան գտնենք, որ այդ մեր ռողի հետ դնենք, չունի, ոչ մի բան չունի։ Չգիտեմ, գիտեք թե մի 100 տարի առաջ մարդկանց ոնց են, թագավ, մագավ չի եղել։ Ինչ ես ասում, այո, այո, պատանք են սարքել, սպիտակ սավանի մեջ փաթաթ է, տարեկցել են հողը։ Եվ հարության հույսով են դրել։ Դրա համար հայ եկեղեցին մեռելների համար աղոթք չի անում։ Ապա աղոթք անում ում համար, հավատքով և սրբությամբ ի Քրիստոս ննջեցելուց։ Քնել են, վեր կգնան։ Մի հատ էլ առաջ գնանք։ Հակոբոս առաքյալը այդ ոսկին ու արծաթը հարստությունը ասում է ժանք և ապականություն։ Օրինակ մենք գործիք ունեինք, հա, մաքրեցինք, որ ժանգը դուրս գա, դուրս չեկավ, ժանգը մտել էր այդ գործիքի մեջը, ինքան զզվել էր, որ գցեցինք էկո։ Սա շատ կարևոր հանգավանք է, որ ժանգը այսպես երեսը չի, որ դու շուշաթղթով քսես ու փայլի, ժանգը մտնում է երկաթի մեջ և նրան ոնց որ ուտի։ Հակոբոս առաքյալը մեզ շատ արհամարում է, ասում է, դուք սխալ մտքեր ու գաղափարներ ունեք, դուք միշտ հիշեք, որ հարուստներն են, որ ձեր շահագործում են, ճնշում են, ձեր հայրեն այս բանը ոնց են ասում, ձեր պնչերից են բերում։ Սա չի նշանակում, որ մենք պետք է ատելությամբ լսվենք հարուստների նկատմամբ։ Նույնիսկ մեր ժամանակների համար մի հատ հետաքրքիր բան կա գրած հայտնության գրքի մեջ, 3-րդ գլուխն է, հիշում եք, ասում է, դու մարդը, ես եւ դու, մենք կանգնում ենք Աստծո առաջ եւ ասում, ես հարուստ եմ ու մեծացա, ես ոչ մի բանի կարիք չունեմ, սա մարդկային ընկալում է, ինքը մտածում է, ինքը բոլորից խելոք է։ Վերջի անգամ ով է ձեզնից խորհուրդ հարցրել, մեկը եկել է ձեզնից խորհուրդ հարցրել, գիտես քիչ են հարցնում, բոլորը իմաստում են, ամեն մարդու թվում է ինքը ինքան խելք ունի, այս սաղ աշխարհին կարա խելք սովորացնի։ Նույնիսկ մեր հայրը այնքան առաջ են գնացել, հեռուստացույցով Ադրբեջանին դասեր են տալի։ Այս ադրբեջանցիները չեն հասկանում, որ մենք իրանց կջարդենք։ Ինչ գիտես, այդ պորոտախոսությունը կոչվում, այսի կուրք է, որ մեր մեջը, և այս կուրք պաշտողները շուտ ուշ պիտի կործանվեն։ Ես ուզում եմ այսօրվա քրիստոնեական դարդից ու ցավից խոսեմ։ Այսօր մեր հիմնական դարդը ինչ է, ցավը, մեր անձի կուրքը, մեր եսի կուրքը, որ մեր սրտի մեջը։ Նայեք, առաքյալները 12 հոգի է, չէ՞, թիվը այլի, հա՞, հետո կային 70 հոգի, չէ՞, թե վեր են սրան։
Եվ այս մարդիկ վերկացան ոչ թե Հայաստանը, ոչ թե Երևանը, ամբողջ աշխարհը փոխեցին։ Սրանց կյանքի մեջ մի դեպք էր կատարվել։ Սրանք Քրիստոսին էին ճանաչել, և Քրիստոսին այս ճանաչելը փշրել էր նրանց սրտի մեջ եղած կուրքերը։ Մի օրինակ բերեմ, երկուսը պետք չի։ Օրինակ, այս Պետրոսը ավետարանում նկարագրված է որպես հանճարեղ մի մարդ, տաղանդավոր մի մարդ, գրել կարդալ չիմացող մի մարդ, բայց նվիրված Հիսուսին, հա՞, չէ՞։ Եվ այս մարդը Հիսուսը մարգարեություն անում, ասում է՝ բոլորդ ինձ պետք է թողնեք ու փախնեք, հիշմեք։ Պետրոսն ասում է՝ Տեր, ասում է՝ եթե բոլորը քեզ թողնեն, ես չեմ թողնի։ Ինչ ասում է Հիսուս, դու ասում է՝ առավոտը աքաղաղը դեռ չկանչած 3 անգամ պետք է ուրանաս։ Պետրոսն ասում է՝ ես ինչ ասում, ես ո՞նց ուրանամ։ Եվ այս զղջում առաջ եկավ իրա ուրանալուց հետո։ Այս մարդը խորը զղջում եկավ։ Ինչ է այս զղջումը։ Զղջումը մեղքերը չի կարաների։ Հուդան էլ զղջած, ասեց, ես ինչ արեցի այ մարդ, անմեղ արյուն մատնեցի, հիշում եք։ Հուդան ինչ արեց, ոչ միայն զղջած, այդ իրա ստացած փողը, հա, տարավ տվեց այդ մարդկանց, չէ, և ինքը ներողություն խնդրեց, նրանք էլ ասին, ախպեր, մեզ ինչ, պահանդայապետա է, ասում է, մեզ ինչ, դու մտածի, գնա քո հարցերը ուրիշների հետ լուծի, ես ինչ անեմ, ծանր դեպքը, ուրեմն զղջալու մենակ հարցը չի, հապա անձը ուրանալու հարցն էր, ուրեմն Պետրոսը այդ պահից ի վեր անձը ուրացավ, խաչը վերցրեց, հա, ու սկսեց Հիսուսի հետևից գնալ։ Առաջի մարդկանցից մեկը, առաջի տղամարդը, ինքն ու Հովանեսն էին, որ մտան Հիսուսի գերեզմանը, հիշում եք, շատ մեծ բան է, բոլոր աշակերտները փակված էին տան մեջ և ռիսկ չէին անում, չէին համարձակվում, որպեսի դուրս գան տնից, իսկ Պետրոսն ու Հովանեսը ոչ միայն դուրս եկան, հապա վազեցին, և իմանալով, որ ընդեղ պահակներ կան, ոստիկաններ կան, գնացին ուղիղ գերեզման մտան և տեսան գերեզմանը դատարկեր։ Սա շատ կարևոր բան է։ Ես հիմա չեմ ուզում երկարացնեմ, որ պատգամը կորցնեք։ Ես այսօր ամեն մեկի հարց եմ ուզում տամ։ Դու ինչ ես մտածում, այդ սրտիդ ամենամեծ կուրքը, եսակենտրոնությունը, քո անձը գուրգուրելն ու պահելը, քո ուզածը անելը, այդ կուրքով ես շարժվում, թե Քրիստոսով։ Մեզ երբեմն թվում է, մենք քրիստոնյա ենք, բայց ես ինչ քրիստոնյա եմ, երբ որ իմ սրտի մեջ կուրք կա, ես ինչ քրիստոնյա եմ, որ իմ անձը բարձացել, գլուխը բարձացրել։ Ես Նարեկացին, չեմ ամ, տեղյակ եք, թե չէ, Գրիգոր Նարեկացի, հա, Վանքում ապրում, հա, անապատներում, ես հարմար վիճակում չի ապրում, շատ ծանր վիճակում ապրում, և տեսնում է, որ Աստված իրան աղոթքներ է տալի, այդ աղոթքները իրան, սի ասում է, Տեր Աստված, ես ամաչում եմ ես աղոթքները գրեմ, թե ամաչում, գիտես, դի գրի, Գրիգոր Նարեկացու աղոտ, չի ասում է, ես իմ անունը գրեմ, ես ով եմ, որը սենց բան անեմ։ Եվ երկար տևում այս բանը, և մի օր աստվածամայնն է հայտնվում, ասում է, գրի, բալես, տղա ջան, գրի, մի ամաչի, այդ աստվածամոր նկարը կոչում է Նարեկի աստվածամայր, և ասում է, մի վախեցի գրի, հետի հատուկ Աստված քեզ տաղել է, որպեսի դու գրի արվես։ Երբ որ դու Նարեկացուց մի փոքր գլուխ կարդում ես, մի փոքր հատված, սիրտդ հանգստանում է։ Ինչի համար, որտև Նարեկացին ինչ էր արել, իրա անձի կուրքը մի կողմ էր թողել։
անձը ուրացել էր եւ Քրիստոսին էր հետևում։ Նրանք ասում է Աստված, ովքեր ուսում են իմ հետևից գան, հա, ամեն օր թող իրենց անձը ուրանան, իրենց խաչը, իրենց դժվարությունը, իրենց բարդությունները վերցնեն ու ինձ հետևեն։ Ուրեմն մենք այսքան բաներ գիտենք, ահագին բանը, գաղափարը, ահագին նյութը, ահագին լուրջ բաները, բայց այսօր քրիստոնյաներիս դեֆեկտը, թերությունը, ամենածանր վատ կողմը այն է, որ մենք կուրքեր ունենք մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ, մեր էության մեջ։ Այս կուրքերը ինչ էին անում, ջախտում էին, հշտում էին, մենք գործիք ունենք կուրքերը ջախտելու։ Ծիրանը, որ կոտրում ես, երկու ձև կա, մեկը մուրճ է սաղրում կապտում, խապում, հաստատ ձեռը կխփես, մի քիչ չափ կոտրես, եւ կամ էլ հատուկ ծիրանի կորիս կոտրելու կամ պնդուկ կոտրելու գործիք կա, չէ՞, որ ավելի ապահով է դառնում մարդը լղկելը։ Ճիշտ Աստված մեզ գործիք է տվել մեր անձը ուրանալու համար, այդ գործիքի անունը Քրիստոսի խաչն է։ Մենք խաչի վրա մեռած մնալով այսպես քայլելու պիտի սովորենք, ոնց սովորենք։ Ես մի հատ քարոզիչ կար չինացի, շատ հետաքրքիր բան էր գրել, ասում է, որ Պողոսը երազը տեսավ, ոչ մեկին չպատմեց, հետո էլի աղոթեց, նույնը տեսավ, էլի աղոթեց, նույնը տեսավ, նոր գրեց, քանի տարի հետո գրեց, 14 տարի, իսկ ասում է, հանկարծ ես մի հատ երազ տեսնեմ, գիշերն է տեսել, առավոտը ամբողջ Չինաստանը կիմանա, որ ես երազ եմ տեսել, կպատմեն իրար։ Այս ենք մենք, մենք շատ պտի լուրջ մնանք և քննենք մեր անձերը, արդյոք մենք հավատքի մեջ ենք, մենք մտային հավատք ունենք, օրինակ մտավոր հավատքը ես է, որ ես հայր մերը գիտեմ, ես կոչում եմ մտային հավատք, չէ՞, բայց հայր մերի մեջ բաներ են ասում, որ ոչ մեկս չի անում, հենց սկիզբը ինչ ասում, հայր ջան, թող քո կամքը լինի, ոնց է Աստծո կամքը երկնքի մեջ, մտածում Աստված հրեշտակները անում են, ճիշտ այդպես թո մեր մոտ է լինի, երկրի վրա, թող քո կամքը լինի, ամեն բան անելուց, ամեն բան խոսելուց առաջ, մենք պետք է Տիրոջը կամքը հարցնենք ու նոր անենք։ Ես այդպես բան եմ, շուտ խոսող տղա եմ, մեկը մի բան ասի, տասը բան կասեմ։ Ես հիվանդությունից հետո շատ եմ մտածում, օրինակ, այսօր ջեմային մի հատ բան է ուզում ասեի, հետո ասի, Աստված, էսի ճիշտ է, որ ես ասեմ, մտածեցի ծիծաղելու բան էր, էլի, իրա ասացին հակառակը, ասի, կարող ենք հետենց չհասկանա, խի իրանք վիրավորեն, ու լուր մնացի, հիմա բոլոր մարդիկ ինձ ասում են, դու հիմա շատ լուր ես մնա, լավ եմ անում, ես աշխատում եմ քիչ խոսամ, աշխատում եմ իմ քայլերի մեջ, Աստծո կամքը փնտրեմ, այդ կամքի համապատասխան խոսքեր ընտրեմ ու խոսամ։ Տերը թող ինձ ողորմություն անի, որ այսպես կարողանամ շարունակեմ։ Ուզում եմ մի հատ էլ այսօրվա նյութը կարդանք։ Ով Հակոբի տուն, ով քրիստոնյաներ, եկեք, եկեք ընթանանք Տիրոջ լույսի մեջ։ Տիրոջ լույսը ինչ է։ Հիսուսն ասում է, ես եմ լույսը, չէ՞։ Այսինքն եկեք մենք Քրիստոսի մեջ ընթանանք, քայլենք, խոսենք, գործենք, Քրիստոսի լույսով քայլենք, սա շատ կարևոր մի բան է։ Այս պատճառով լքեցի քո ժողովուրդին, Հակոբի տունը, քանի որ արևելքի կախարդություններով լցվեցին, հղշտացիների նման հմայություն են անում ու հավանություն են տալիս օտարների որդիներին, նրանց երկիրը արծաթով ու ոսկով լցվեց, նրանց գանձերին ծայր չկա, նրանց երկիրը ձիերով լի է, և նրանց ռազմակարգերին վերջ չկա,
նրանց երկիրը նույնպես կուրքերով լի է, իրենց ձեռքի գործերին են երկրպագում, այն բանին, որ նրանց մատները շինեցին. Երկրպագություն է անում ռամիկ մարդը, գետնամած խոնարհվում է ազնվականը, այդ պատճառով մի ներիր նրանց. Ուրեմն է երկու տեսակ մարդ կար, մեկը խիստ հարուստ, մեկը հասարակ մարդ. Այս հասարակ մարդն էլ երկրպագությունը անում, հա, այս ազնվականներն էլ գետին ընկած են երկրպագը, յանի մենք քո ձեր նման չենք ծունկի գա, փռվում ենք գետինը, եւ չգիտեմ տեղյակ եք թե չէ, կաթողիկ եկեղեցում սարկավակ ձեռնադրվելուց ուխտ անելուց առաջ ասենց փորի վրա անգնում են երկրպագը, գետինը երկար մնում են այդպես, այսինքն տեսեք արտաքին, որ նայես, ասես աման, ես ինչ քրիստոնյաներ եմ, ես շոգ հորը փոխանակ նստեն տունը, ով ըլնի, հա, վերեն եք, կացե եկել ենք հարոսների, նույնն էլ ձմեռը, մենք մի հատ սրբազան ունեինք, մի օր աշուն է եկավ, լավ հող եղանակ էր, մեկի ամենացուրտ օրը եկավ, տեսավ դահլիճը ահագին լիքն է, ասես ձեր մոտ երևում է ճշմարիտ հավատացյալները ահագին շատ են, ես ուրախացա, բայց չգիտեմ Աստված ուրախացավ թե չէ, էությանը մեջ ինչ է, տեսեք այդ մարդիկ, որոնց Աստված Աստուն լավ են, ընգնում են գետին, երկրպագում են, լավ է, չէ, Աստված ասում է ձեզ պետք է ավիրեմ, ձեզ պետք է խփեմ, որովհետև ձեր սրտի մեջ, ձեր անձի կուրքը ձեր անձնակենտրոն, եսակենտրոն էությունն եք աշխատացնում, Տերը թող ամենքիս ողորմություն անի։ Հետաքրքիր է, որ լավոդիկ է եկեղեցին, որ այսօրվա մեր եկեղեցինը, Աստված ինչ հետաքրքիր բան է ասում, ասում է, ես նայում եմ ձեզ ու տեսնում եմ, որ գոռոզ ես, դու սրտիջ մեջ ասում ես, ես հարուստ եմ, ես մեծացա, այսօր շատ աղքատներ ասում են, այ երբ որ ես հարուստ լինեի, ասենց կանեի, չէ, կարող է այդ հարուստն էր քո նմանը ասե, երբ որ քյասի գայլը, այս Սուրբ Նիկողայոսի կյանքը, որ կարդում ես, այտենց ֆիլմ են հանել իրա մասին, այս իրա տնտեսը գալի ասում է, ես ինչ ես արել, ասում է, ինչ եղել, ասում է, քո ունեցվածքի 30% արդեն ծախսել ես նվեր տալով, վայ ասում է, մեղա Աստծո, ու այդքան քիչ, այդ մարդկանց հենցնենց չեն ասել, ես ինչ մարդը սուրբ է, մենք քունջերը կպահենք, որ հետո պետք է, ես շատ եմ ուզում սիրելիներ, որպեսի մեզնից ամեն մեկը Աստծո խոսքով քննի իր կյանքը, տեսնի ինչ կուրք ունի ինքը, դրանք կարան շատ փոքր բաներ են, Պողոս Սրբազան առաքյալը մեզ ասում է, դուք բոլորդ գիտեք կուրքը ինչը, ոչ մի բան չի, սատից մնա, բայց կուրքը սկսում է զորեղ դառնալ մեր կյանքի մեջ, երբ որ մենք նրան ծառայում ենք, օրինակ անցյալ օրը մի հետաքրքիր պատմություն լսեցի, չեմ պատմելա ձեզ, թե չէ, ոչինչ, անընդհատ նույնը պատմենք, էդի կարողա հիշենք էլի, մի հատ կին առնում, հայկին, երեխա ունենում, ընկերուհին հրեա առնում, սայլա տղա ունենում, իրար տարեկից են, այս հրեան մի օր հարցնում է, ասում է, ի՞նչ է իմ ու քո երեխա դաստիարակելու տարբերությունը, դու էլ ես էլի սաղ կյանքը դրած է տերեխուն հոգս է ստանում, հոգս է, հոգ է սանում, մենք էլ ենք հոգան, ասում է մեր տարբերությունը շատ մեծ է, դու երեխուն ասում ես դու լավ են ես, քո նմանը չկա, դու խելացի ես, իսկ ես նրան ասում եմ, դու որ ուզենաս լավը կդառնաս, դու որ ուզենաս խելացի կլնես, շատ մեծ տարբերություն կա, մենք մեր երեխեքի մեջ, մեր խոսքերով կուրքեր ենք դաստիարակում, կուրք փրկացնում ենք, հպարտացնում ենք, սրանք հպարտանում և կրապաշտ են դառնում, բայց մարդիկ զգուշավոր են, մարդկանց խոսքը շատ զգուշավոր է,
մենք այս նրբերանգներին պիտի նայենք շատ խնդրում եմ ձեզ որ տիրոջ լույսով քայլեք այս կուրքերը ձեր մեր սրտերի մեջից վերցնենք հանենք շպրտենք կողքրտենք Քրիստոսի խաչի զորությունով սրանք մի կողմ դնենք Տերը թող արժանացնի ամեն